Հրապարակի տաղավարում չքաղաքական զրույցը ողջույն այսօր զրուցելու են Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանի հետ։ Բարևձեզ, պարոն Մուրադյան, շնորհակալություն, որ հյուրընկալվել եք հրապարակին։ Պարոն Մուրադյան, հիմա կա՞ նենց առաջարկ գործ, որի պատճառով դուք կթողնեք բժշկականը ու կգնաք ուրիշ պաշտոնի։ Պաշտոն դժվար է պատկերացնել, մեծ հաճույքով իրահատարանում եմ, ինձ շատ ազատ եմ զգում, կարելի ասել հանգստանում եմ, բայց դեռ շատ արդյունավետ ու հետաքրքիր աշխատանք է, ուսանողության մեջ շատ արդիական տրենդային տրամադրություններով կարողանում եմ ինձ ինքնարեալիզացնել։ Բայց դուք հայտնի եք որպես նենց առողջապահական լավ կազմակերպիչ, հա, լավ մենեջեր եք, հրաշալի ռեկտոր եք, պատրաստ եք այդ ամեն ինչը փոխել վիրահատանում վիրաբույժի կարգավիճակի հետ, թե դա հետագայի պլաններ է։ Երբեք չեմ հետագայի կամ անցյալի վերածել, իմ մասնագիտությունը հիմնական, որովհետև ես շատ պարտական եմ իմ մասնագիտությանը եւ առհասարակ կարծում եմ, որ երախտագիտությունը կարևորագույն հատկանիշն է, որը պետք է մարդ ունենա։ Երբ որ երախտամոլ է լինում իր մասնագիտությանը, իր երկրին, ծնողներին, հեռանկարները կարծես թե սկսում են մարել։ Այնպես որ ես իմ մասնագիտությանը շատ հավատարիմ ու երախտիկով եմ վերաբերվում։ Ու հիմա շարունակում եք, մտնում եք վիրահատան։ Հաճախ լինում եմ վիրահատանում, ժամանակի խնդիր կա շատ։ Վիրահատությունն իրականացնելը կամ մարդ բուժելը դա մեծ ժամանակի եւ հոգատարության, այո, այնպես դաշտ պետք է ունենաս, որը որ վարչական աշխատանք, այն էլ 4 հիվանդանոց, 8000 ուսանողներ, 3500 աշխատակիցներ, այդ ամենը իհարկե օրվա խնդիր են ձևավորում եւ դու չես կարող կենտրոնանալ մեկ անձի, կոնկրետ անձի առողջության հետ կապված, այդ պատճառով վիրահատանում, երբ որ հաջողվում է լինեմ, կարծես թե ամենը մնում է արդեն այդ ապակիներից դուրս եւ դու ներսում ամբողջությամբ տրվում ես քո սիրված աշխատանքին։ Այդ աշխատանքը փոխելու տրամադրվածություն չունեմ, որովհետեւ մեծ նվիրումով եմ վերաբերվում իմ համասարանին։ Ոչ միայն փոխելու մտադրություն չունեք, այլև կարողացաք ԿՊ սրտի նախարարի բոլոր բաներին դիմանալ, հա, բոլոր հարցակումներին։ Դուք կայացաք այդ էտապում, որ իրանք ամեն ուժով փորձում էին։ Առիթ եմ ունեցել այդ հարցին առադառնալ, որպես բժիշկ, որպես վարչարար, առասարակ օրգան համակարգերով նախարարներ երբևէ չեմ դասակարգել։ Պարոն Մուրադյան, իսկ ասացիք 8000 ուսանող, հսկայական թիվ է, ամեն տարի այդ մարդիկ դուրս են գալիս, դառնում են բժիշկներ, դուք ձեր ուսանողների մոտ բուժվում եք։ Առիթ ունեցել եմ նոր Մարաշում սրտաբանական գիշերվա, ասենք լուսաբացին կարելի ասել արդեն, հետազոտման էին տարել հրատապ, երբ մեր ուսանողին մոտեցավ, նախկին ուսանողին, եւ ուղղակի շատ վարժ ձայնով ասաց, թե ինչ տոկոս դեպքերում լինում են նաեւ անհաջող դեպքեր, որի համար իրան առանձնատուկ շնորհակալություն հայտնեցի, որպես օպտիմիզմով ինձ լցրեց, բայց այնքան հոգատար ու սրտացավ էր, որ կարծես թե այդ դրվակը տենց էական նշանակություն չունեցավ։ Այսինքն ձեր ուսանողներից չեք վախենում, հանգիստ պատրաստ եք, ասենք, անգամ վիրահատության պարկել իրենց մոտ։ Ոչ թե շուտ, մենք բոլորս այս համասանի շրջանավարտների մոտ ենք մեր բժշկական օգնությունը ստանալու, որտեղ վերջի 100 տարվա ընթացքում մեր ժողովրդի առողջության պատասխանատուն ելել է հենց այս համասանի շրջանավարտը, այնպես որ ուզենք թե չուզենք, մենք պետք է շատ աչելուրջ վերաբերվենք մեր շրջանավարտներին, մեր բժշկական համասանի շրջանավարտ բժիշկներին, որովհետև նրանք եւ մեզ եւ մեր երեխաներին, մեր հարազատներին նրանք են բուժելու։ Իսկ ո՞րն է ֆենոմենը բժշկականի։ Ես ինչքան գիտեմ, Հայաստանում ամենաշատ արտասահմանցի ուսանող ունեցող բուհն է բժշկականը։ Ո՞նց է ստացվում, որ այդքան պահանջարկ կա հենց մեր կրթության դրսից։ Դեք ես համոզված եմ, որ խորհրդային տարիներին շատ մեծ ձեռբերումներ կային, որոնք մենք ժամանակին չգնահատեցինք, նրանցից կարևորագույնը կրթությունն էր եւ իհարկե առողջապահական համակարգ եւ այդ խաչմերուկում ձևավորված կրթօջախը կարողացավ դեռևս 50-ականներին, 60-ականներին առաջից ձեռնակները, իսկ 87-ից արդեն համակարգված կարողացավ արտահանում կազմակերպել եւ սերունդները, որոնք փոխարինեցին մեկը մյուսին, ոչ միայն պահպանեցին, այլ զարգացրեցին այդ արտահանումը։ Այսօր բժշկական համասարանը իրականում միջազգային խաղացողներից մեկն է կրթական դաշտում եւ կարողանում է տրենդը զգալ,
բժշկական կրթության, գին որակ փոխհարաբերության մեջ։ Եվ այո, դուք ճիշտ եք, մենք գրեթե 40%-ից ավել մեր երկրի արտասահմանցի ուսանողների մեկ բուհում են դա պետական բժշկական համալսարանում։ Շատ հետաքրքիր ֆենոմեն է։ Իսկ մնում են կա տոկոսային ինչ-որ հարաբերակցություն, որ մնում են Հայաստանում աշխատելու հետո, թե հիմնականում վերադառնում են իրենց երկրները այդ ուսանողները։ Ավաղ, ոչ միայն իրենք են վերադառնում, այլ նաև մեր շրջանավարտներից շատերն են տեղավորվում եւ հաջողությամբ աշխատում։ Շուրջ 40 երկրներում ունենք 8000 այս պահին շրջանավարտ, որոնք աշխատում են։ Մի կողմից իհարկե դա մեր երկրի համար կորուստ է, որովհետև նրանք փաստացի փայլուն գիտելիքներ պետք է դրսևորեն, որ այնտեղ շուկայի կարողանան կայանան, եւ իհարկե համասարանի համար առանձնահատուկ հպարտություն է, որ նրանք կայանում են եւ կարողանում են բացի ամենից նաեւ իրենց համասարանի հետ այդ կապը կարողանում ենք այսօր համախմբված պահել։ Սա մեր նպատակներից մեկն է, այդ շրջանավարտների միությունը կազմակերպել եւ իրենց համախմբել մեկ գաղափարի շուրջ, Alma Mater-ի շուրջ։ Իհարկե կան դեպքեր, որոնք որ չեն հաջողվում միջազգային դաշտում, բայց կարող են հաջողվել, օրինակ, բժշկական ասպարեզից դուրս, այսպես կոչված տրուենտները, որոնք որ դառնում են, հայտնի են դառնում բժշկական գործունեությունից դուրս, դառնում են ճանաչված քաղաքական գործիչ, երգիչներ, ճարտարապետներ, ամենակիչ քաղաքական ասպարեզում են եղել բժշկական։ Դա բժիշկները էլիտա են, էլիտան։ Այս քաղաքականությունը շատ չի սիրում։ Բժիշկը ինքը շատ ժամանակի տեսակետից, տեսանկյունից ինքը շատ սահմանափակ է, իր անձնական ժամանակը, տարածությունը շատ սահմանափակ է։ Կարծես թե ամբողջ իր կյանքի մեծ մասը անցնում է հիվանդանոցային դաշտում եւ նա կյանքը պատկերացնում է հիմնականում այդ շրջանակներում, այդ գործառույթների այդ առաքելության մեջ։ Բայց եթե բժիշկի հայտ է գալիս իր այլ տաղանդներով, իր բարձր ինտելեկտով, պատասխանատվությամբ, նախաձեռնողականությամբ, այլ հասարակությունները ինչ են այդքան բարձր գնահատում, հարցը ֆինանսական գնահատականները չի բժիշկի, հարցը նաեւ կարգավիճակն է։ Լսեք, նույն նահանգներում բժիշկի հետ շփվելը, բժիշկի հետ անգամ դիմելաձևը, չէ՞, հնամիություն անելը եւ այլն, դա շատ մեծ առավելություն է նման ժողովրդավարական երկրում։ Բժիշկը առանձնահատուկ հասարակությունն է տվել իրան այդ տեղը։ Ես համոզված եմ, որ մենք ուշ թե շուտ դրան գալու ենք, ավաղ որ կորուստներով չգանք, որովհետև բժիշկի տեղը եւ դերը հասարակության մեջ դժվար է թերագնահատել, այն էլ այսօր նման սուր խնդիրների դեպքում։ Հետ պատերազմական իրավիճակում։ Իսկ եթե մենք բժիշկներից ենք խոսում, մի հատկանիշ, մի բնավորության գիծ պետք լիներ, որ բժիշկ դառնալ, որը կլիներ։ Ես մշտապես երկու հատկանիշ եմ օրտալի մեր ուսանողներին, որ նրանք նախաձեռնողական եւ պատասխանատու լինեն, բացի իրենց գիտելիքների, ցմտություններից, բայց հավատացնում եմ ձեզ, որ դա ի վերուս տված շնոր է, որը որ լավ բժիշկին առանձնացնում է մնացածից։ Նա պետք է լինի բացարձակ գիտելիքներով ոշտված, նա պետք է հմտություններ ձեռքի ունենա, նա պետք է շատ նախաձեռնողական լինի, ավերս սովորի, բացառիկ պատասխանատվություն կարողանա դրսևորել, բայց այնուամենայնիվ ի վերջո դա, ասում են ռուսերեն, ասում են Bogumtsilov-ն, իրանք պետք է լինեն աստծո տված, դա իրականում ի վերուս տված շնորհ է, որ որ կամ կա կամ չկա, եւ մնացած ուղակի պետք է կարողանաս հագեցնես, որ նա կարողանա իրականացնի իր բացառիկ տաղանդը։ Դուք ցած ոգևորված եք բժշկականով, հա, ապագա բժիշկների ուսանողներով, դուք ակնհայտ է, որ սիրում եք ձեր գործը, բայց նաեւ եղել եք լավ նախարար, հետաքրքիր, հաջողված, չեք կարոտում, չեք ուզում վերադառնալ այդպես այդ աշխատանքը դες չի կայթակղում նախարարի աշխատանքը։ Գիտեք, ինքը շատ ծանր աշխատանք է, կարծես թե այդ բարձր պաշտոնի այդ մի քանի տարի, ուրեմն, ներքո կողարկված ծայրահեղ պատասխանատու զրկանքներով լի եւ տեսանելի բոլորի համար աշխատանք, որը ընդամենը ծրագրերը իրականացնելու մեծ հնարավորություն է։ Եթե այդ ծրագրերը կան, քաղաքական ուժեր կան, որոնք որ այդ ծրագրերը պատրաստ են իրականացնել, իրենք ունեն իրենց պրոֆեսիոնալները կամ լեգիոներները, որոնց իրենք հրավիրում են, որ աշխատանք անեն, նրանք կարող են այդ դաշտում կայանալ։ Երբ մեկ անգամ արդեն այդ անցել ես այդ ամենը,
Եթե շատ անկեղծ ասեմ, կրկնելու ցանկությունը սկսում է նվազել։ Հասկանում ես ինչի ես գնում։ Երկրորդը, երբ դու բավարարված ես քո ներկայիս աշխատանքով և կարծում ես, որ նա շատ արդյունավետ է և շատ իրատեսական է, երկրորդ երրորդ ուղությունը չես էլ մտածում։ Դա, եթե շատ փորձեմ կենցաղային մակարդակով ասեմ, երբևէ չես փորձի անձնական դաշտում այլ ընտրանքներ բանգաս, եթե դու ունես երջանիկ քո անձնական կյանքը։ Հասկանում եք, նա տղամարդու համար, թե առհասարակ յուրաքանչյուր մարդու համար շատ կարևոր է ինքնարեալիզացիան ամբողջական հաղթանակներով ճանապարհ անցնելը։ Եթե քո ճանապարհը հաղթանակներով հագեցած է, նշանակում է, որ դու կարողանում ես քո քո պլանները, քո ծրագրերը կյանքի կոչել։ Եթե չես կարողանում կյանքի կոչել, կամ պետք է ճանապարհը փոխես, շրջանցես, մանյովրներ անես։ Ավելի բարձր պաշտոնը քեզ առավելություն չի տա այդ մասը։ Չէ, չփիլիսոփայեմ, մի խոսքով չէ եւ վերջ։ Դա հասկացա։ Իսկ ո՞ր ծրագրով եք, որ տենց հպարտանում եք, ուրախանում եք ձեր կայաց, ո՞ր ոլորտն է, որ ինչ գործա, որ ձեզ տենց ոգևորում է հիմա այս պահին։ Գիտեք, ինքը առաջի հերթին ուսանողության հետ ամենօրվա կապը, ամենօրվա աշխատանքը, երկրորդը կլինիկական գործունեությունը, որը որ այս տարի տվեց բացառիկ հնարավորություն ոչ միայն ռեալիզացիա, այլ նաև պատասխանատու նվիրումով վերաբերվել քո ժողովրդին։ Օպերատիվ վիճակ էր ստեղծվել, կրիտիկական, երբ պետք էր դրսևորել անմարդկային հնարավոր բոլոր կազմակերպչական, բուժական, գիտական մոտեցումները, որ կարողանանք հաղթահարենք այդ արևիրքը։ Միքայելյան հիվանդանոցը, Զինվորի տունը, առաջի հիվանդանոցը, Մուրացյանի հիվանդանոցը, Մանկական հիվանդանոցը, այս բոլոր հիվանդանոցները մեծ հնարավորություն են տալիս, որ իրական դառնան այն պլանները, որոնք որ նախատեսել ես։ Առանձնահատուկ տեղ իհարկե զբաղեցնում է Զինվորի տունը։ Երևի թե ավելի շատ հանրությունը ճանաչում է այս կենտրոնը, որովհետև դա ավելի սենսիտիվ էր, ավելի զգայուն էր, ավելի կարևոր էր, որ բոլորը իրար հետ լինեն։ Շատերին թվում էր, որ այդ կենտրոնը անընդհատ հիշատակելով փորձում էինք, կարծես թե դրանով փոխարկել մնացած խնդրահարույց կողմերը, բայց արի ուտես, որ մնացած ուղղությունները մնացին չբացահայտված, ոչ թե անտեսված, լայն հասարակության անծանոթ մնաց, որ բժշկական համասարանը, օրինակ, 600 աշխատատեղ է բացել, կամ կարողացել է նման ծանր տարին ավարտել 1 միլիարդ դրամ շահույթով 20 թվականը։ Մենք ունեցանք ծայրահեղ մեծ, ուրեմն, ծանրաբեռնվածություն COVID-ի և պատերազմի այդ համակցության պահին, և կարծում եմ, որ թե ուսանողությունը, թե պրոֆեսորա-դասախոսական կազմը, բժշկական անձնակազմը պատվով իր պարտքը կատարել է, և ևս մենակ մեկ հոգու բավարարվածությունը չի ստեղ։ Երբ տեսնում ես, որ հսկայական մեծ թիմ, չեմ ասում կոլեկտիվ, ես ասում եմ թիմ, ընտանիք անգամ, բավարարվածություն ունես մեկ տարվա անց իր կատարված պարտքի հետ, որտեղ բոլորս ենք ընկճախտի մեջ կատարվածից, բոլորս ենք որոշ չափով մտահոգ, հոգնած, բայց բավարարվածություն, կարծես թե սպիտակ բանակը կարողացավ գրանցել։ Հիմա անցել է այդ ցունամին, արդեն թեթև ենք, կարողանում ենք սպիտակ բանակը շնչել։ Մենք չենք կարող անցնել, որտեղ դա ավաղ լինելու է տևական, դա երկարատև, long term վիճակ է լինելու։ Մշտական մենք նոր իրականության մեջ ենք։ Մենք վիրուսային այս ծանրաբեռնվածությունը դեռ տասնյակ տարիներ վայելելու ենք, հաշվի առնելով, որ ով որ սա ստեղծել է, իսկ ես կարծում եմ, իմ ըստիս, ես որպես ռեկտոր չեմ ասում, որպես անհատ եմ ասում, որ սա բացառիկ պիլոտային ծրագիր էր, որը որ ստեղծողների համար կարելի է գրանցել, որ հաջողված ծրագիր էր, մարդկության համար մեծ արավիրք էր։ Ստեղծել են միտումնավոր, թե ստեղծել են հանկարծակի, այնուամենայնիվ իրականություն է, և այդ իրականության հետ պետք է հաշվի նստել, և որ ժողովուրդները, որ հասարակությունները օր առաջ կհասկանան, որ պետք է այդ իրականությունից ելնելով ունենան օրացույցային պատվաստման նոր գործընթաց և մենտալ կարողանան մերվել, նրանք ավելի շուտ դուրս կգան
այդ հարթության վրա, որ կվերականգնեն իրենց տնտեսությունը, մշակույթը, կրթությունը, առողջապահությունում այդ հսկայական վիթխարի ծախսերը չեն անի մի ուղղության մեջ, երբ որ ծառացել են բազմաթիվ այլ հարցեր, որոնք բաց են մնացել մի տարվա ընթացքում։ Մենք այնտենց բավարարվածություն ենք այս ուղղությամբ, բայց ինչքան բան բաց է մնացել ի հաշիվները, որ այդ ձեռքերը զբաղված են եղել այլտեղ։ Դեռ շարունակվում են անգամ զբաղված լինել, չէ՞, պատվաստումների պրոցեսը դեռ շարունակվում է, պատվաստանյութերը դեռ գնվում են այդ բյուջեի ու պետության հաշվին։ Իսկ ձեր COVID բաժանմունքը բացվեց վերջերս։ Ենթադրում եք, որ երրորդ ալիք է լինելու, երրորդ, չորրորդ արդեն։ Ես կարծում եմ, որ արդեն սկսվել է, չորրորդի մասին ենք խոսում, որտեղ առաջին հունիս հուլիսներ, նոյեմբեր, դեկտեմբեր եւ ապրիլ-մայիս ամիսներն ունեցանք։ Ես կարծում եմ, որ այ օգոստոսին մենք կունենանք չորրորդ ալիք, ինչքանով նա կիզակետին կհասնի, դժվար է ասել։ 2000-ը, որովհետեւ արդեն ունենք պատվաստվածների ինչ որ մի զանգված, հա, որը որ կոլեկտիվ իմունիտետի դեռ չի հասնի, բայց կզսպի ցանր դեպքերի քանակությունը։ Այսինքն պատվաստվածը չի նշանակում չհիվանդանալու երաշխիք, նշանակում է երաշխիք մահից եւ ցանր վիճակից։ Հիվանդանոցը ցանրաբեռնելուց, էլի։ Պատվաստված մարդը հիվանդանոց չի ընկնում։ Ձեռքեր ազատելուց, ինչու ոչ, ինչու մենք չենք տեսնում, այդ էգոիստաբար ենք նայում այս հարցին։ Ես չեմ ընկնի հիվանդանոց, այո, դա շատ ուժեղ շարժարիտ է, բայց ես չեմ ընկնի հիվանդանոց, իզնով չի զբաղվի կոնկրետ ամբողջ մի ընտանիք բժշկական, որը կարող է այդ ընթացքում զբաղվի ցնդոկնությունից մինչև ինսուլտներ, դիաբետ, ուռուցկային հիվանդություններ, այսինքն այս ամենը կարծես թե մնացել է շրջանակից ինչ որ չափով դուրս, երբ որ մենք ամբողջական զբաղված ենք եղել COVID-ով։ Իսկ տպավորություն կա, որ մյուս հիվանդությունները մի տեսակ ոնց որ հետ են քաշվել։ Դա տպավորություն է, թե ուղղակի ինքան զբաղված են COVID-ով, որ մյուսներն են անտեսել, հա, նույնիսկ սրտի հիվանդությունները։ Գիտեք, մենք այդ հիվանդությունները հիվանդություններից չենք կարող ձերբ ազատվել ուղղակի չնկատելով։ Եթե այդպես լիներ, ուղղակի չնկատելով կարող ենք բուժվել։ Մենք ուղղակի այդ հիվանդությունների հետ կհանդիպենք արդեն ավելի ուշացած փուլերում, ավելի դրամատիկ զարգացումներով, ավելի ծանր բեռ հանդիսանալով տնտեսության, առողջապահության եւ ոչ նյութական արժեք, որպես նաեւ հուզական դաշտում։ Մենք չենք կարողանալու խուսափենք։ Ամբողջ խնդիրը առողջապահական համակարգի կայանման նրան, որ նրանով որ կարողանաս վաղ փուլեր բերես հիվանդությունները կամ կանխարգելես, եթե ավելի զարգացած հասարակությունը ավելի համակարգ, ավելի էֆեկտիվ աշխատում, նա պետք է կանխարգելի կամ վաղ փուլերում այդ առաջնային ուղակում։ Մենք տարանք դեպի հիվանդանոցային ծառայությունը տարիներ շարունակ, հիմա բերում ենք արդեն հիվանդանոցային փուլի ամենայն վերջի տերմինալ հատվածներն ենք բերելու։ Մենք տեսնելու ենք այդ հիվանդ, չենք կարող տեսնել ինքնաբուժվածներ։ Մենք չենք կարող տեսնել ինքնա, ասենք, լուծված իրավիճակներ հիվանդությունների հետ, դիաբետը կամ անկալոգիան, ռակը ինքն իրան բուժվեց, որտեղ իրան չնկատեցին։ Չէ, մենք իրան տեսնելու ենք ավաղ երրորդ, չորրորդ փուլում։ Սա այն գինն է, որի մասին բազմիցս խոսել ենք մեր ժողովրդի հետ, բացատրել ենք, որ պատվաստվելով դու ոչ միայն դու ես փրկվում, դու ձերքեր ես ազատում։ Այդ ձերքերը կարող են զբաղվեն քո հարազատով։ Մեր ժողովրդի այլ հատվածով, որի կարիք ունի։ Մենք էլ առողջ ժողովուրդ չենք, համակարգի, հա։ Առողջ ժողովուրդ չենք, այն էլ այսպիսի ստրեսային վիճակից հետո, որը որ մենք ունեցանք, ես կարծում եմ, որ սա հետևանքային գին առողջապահական համակարգը պետք է հաշված ունենա։ Այնպես որ ստեղ հուզական դաշտ ձևավորելը սրտի, չգիտեմ ինչի նախարներ ստեղ, կարևորը որ հաշվարկը ճիշտ լինի։ Բայց կա այդ հաշվարկը անում են։ Հուսով եմ։ Հուսով եմ, բայց ինձ թվում է ոչ թե օպտիմիստ եմ, այլ այս հատվածում ինչ որ պատրանքներ եմ իմ համար ձևավորում, որ ուզում եմ այդ պատրանքների մեջ տեսնեմ մասնագիտական վերլուծություններ։ Եթե հաշվարկները լինեն, պետք է լինեն ֆինանսական հաշվարկներ, գործիքակազմ, որով դա իրականացնելու են, կամք, որը դա պետք է կյանքի կոչի եւ հետեւանքի հարկե։ Լավ կամ վատ։ Ծանր, երկարատև, լուրջ աշխատանքի մասին եք խոսում, այն այնտենց։ Դե բժշկական ասպարեզը ինքը հումորով իհարկե հագեցած մարդիկ են, բարձր ինտելեկտով մարդիկ են, այդ ուրախների հնարամիտների կամ անձնի գրողներ հատկապես ինչ որ մասով նաև ցինիզմ կա, բայց կյանքի իրական կողմը շատ անգամ թույլ չի տալի, որ դու ձերբ ազատվես իրականությունից եւ թեթեւ ապրես։
Բայց շատ կարևոր է, որ մենք կարողանանք հաղթահարել եւ ինչ որ մի հատվածում կարողանանք նաեւ օպտիմիզմ ներշնչել, ոչ թե անընդհատ այդ լարվածությամբ մարդկանց բացատրենք, որ 4-րդ տալիքա գալու, քաղցկեղը շատացել է, դիաբետը շատացել է, այո, այդ բոլորը շատացել է, բայց դա այդ միասին նաեւ կոմունիկացիաներն են զարգացել։ Համոզված եմ, որ մոտակա 5-ից 10 տարվա մեջ մենք կտեսնենք ոնց է քաղցկեղը հաղթարարվում, ոնց է թոքաբորբը ժամանակին հաղթարարվեց, հաղթարարվի դա։ Շատ լավատեսական ինչ որ։ Տրանսպլանտալոգիան կզարգանա, աշխարհում կզարգանա, բիոպրինտերներ կլինեն, եթե վիրուսները զարգացան, ուրեմն կլինի նաև ցողունային բջիջներից կսկսեն օրգաններ սարքել, որը որ տրանսպլանտալոգիան կզարգացնի եւ միանգամից բեկումնային փոփոխություն կլինի բժշկության մեջ։ Բժշկությունը բիոտեխնոլոգիաներով շատ մեծ հեռանկարներ ունի։ Մենք բժշկությունը պատկերացնում ենք թերապևտ, վիրաբույժ, բայց դա իրատեսական է, դա մեր տարիքային, մեր հələ մեր կյանքի ընթացքում կլինի։ Համոզված եմ, որ դուք հաստատ դա կտեսնեք։ Չարլեսներն ասում են, որ բժշկականն այնպիսի կանոնադրություն ունի, որ եթե Աստված էլի չնի ուզենա Մուրադյանին աշխատանքից հանել, ձև չկա։ Կանոնադրություն։ Նա, այս հոգաբորցների խորհրդի ձևավորման կարգ, չգիտեմ, ո՞նց է ձեր պաշտոնավարումը, ո՞նց է։ Ճիշտն ասած, նախկինում աշխատում էի Իզմիրլյան բժշկական կենտրոնում, որտեղ հոգաբորցների խորհրդի նախագահն ամենահայց կաթողիկոսն էր։ Անգամ այդ պարագայում նման հարց չէր կանգնում, բայց եթե նման իրավիճակ ստեղծվի, որ պետք է Աստծո դուրը գնանք եւ խոսք լինի, ես իհարկե մեղանչականով բոլոր մեղքերս խոստովանեմ։ Չէ, բայց այնքան դուք ապահովագրված եք, հա, որ ձեզ հնարավոր չի տեղից գնել։ Տեսեք, այդպես է։ Եթե մի փոքր ավելի լուրջ, ամենալուրջ ապահովագրման գործիքը դա կատարված աշխատանքն է։ Եթե իհարկե գնահատվում է այդ աշխատանքը վերապահում։ Այո, եթե գնահատվում է, բայց անգամ եթե չի գնահատվում, անգամ եթե չի գնահատվում, կատարված աշխատանքը նա տաշած քարի պես է, իսկ այս ժողովուրդը իր իմաստությամբ բազմաթիվ սերնդարսերուն փոխանցվող ունի ասացվածքներ։ Այո, գետնին չի մնալու, դա բացարձակ ճշմարտություն է, այնպես որ կարճել ինչ որ մի պաշտոնից կամ խորհուրդներից կամ չգիտեմ քաղաքական իրավիճակից, էստաբլիշմենտից, դա կարծում եմ, որ հեռանկարային չի մեր ապագա սերնդների համար։ Նրանք շատ ավելի պրագմատիկ են, շատ ավելի կայացած են իրենց մտածելակերպի մեջ, այդ պատրանքները նրանց համար այդքան բնորոշ չեն, ինչքան մեր սերնդին։ Շատ հստակ գիտեն ինչ են ուզում եւ համոզված են, որ իրականում տաշած քարը գետնին չի մնա։ Սա լավագույն բանաձևը, որը որ աշխատանքի արդյունքում կարող ես քո համար որդեգրել, արա այն ինչ որ պետք է անես, թող լինեն ինչ որ լինելու է։ Մարդկային հարաբերությունների մասին դուք հաջողացրել եք համ հների, համ նորերի հետ հարաբերություններ եք հաստատել, հարաբերությունները չեք խզում, հա, նախկիններ դարձածների հետ։ Դա ձեզ չի վնասում։ Ասենք անգամ պաշտպանում եք, հա։ Կարծում եմ, որ մենք ունենք երկու ցավոք համատարած հատկանիշ, դա ապերախտությունն ու դավաճանությունը, որը որ լավագույնը չեն մեր ժողովրդի բնութագրող, ասենք ամբողջ ցանկի մեջ, եւ եթե մի փոքր ապերախտությունը ձևավորեմ որպես երախտագիտության եւ դա որպես սերնդարսերուն փոխանցվող պարտադիր պահանջ ձևավորեմ, ոնց որ իմ ծնողներն են ինձ ձևավորել, իսկ դավաճանությունը իսպար ուղակի մեզ համար լինի օտարված հատկանիշ, մենք չենք ունենա նախկին նոր։ Դա մեզ համար, նման հասարակության համար, նման ժողովրդի համար, նման փորձությունների մեջ անթույլատրելի շռայլություն է։ Իսկ փորձության ենթարկել երիտասարդությանը եւ ասել դու պահելու ես քո հարաբերությունները, ես պահել եմ ու պահում եմ, հպարտանում եմ բոլոր ընկերներով, սանիկներով, հարազատներով, չեմ թաքցնում իմ լավ ու ջերմ հարաբերությունները իշխանության հետ։ Եվ առհասարակ, ինչի պետք է, այսինքն դա ինչ որ պարտադիր պայման է, որ ես պետք է անպայման լինեմ կամ հեգնանքով նախկին իշխանության կամ ներկայիս իշխանության։ Բացարձակ մեծ հարգանք ունեմ եւ ներկայիս գործիչների հետ քաղաքական, եւ շատ ամուր պահում եմ մարդկային եւ նաեւ հարազատական հարաբերությունները իմ բոլոր գործընկերների, առավելևս ընկերների հետ։ Տեսակ զարմանալի է մեր դաշտում քաղաքական ցանցն է։ Կամ արդ ում խորհուրդներին վստահում եք, ում կարծիք անվերապահ է։ Այո, իհարկե, ես ով է անուն կա։
Ավակ ընկերներ ունեմ, ձեռնպահքը նայեմ, բայց 3 ավակ ընկեր ունեմ, որոնց խորհուրդները իմ համար շատ մեծ նշան ունեն։ Ավականին, հա, որից պատրաստ եմ լսել նաև որոշ չափով խիստ եւ սաստող վերաբերմունք, չեմ թաքցնում ակնածանքը, հարգանքը իրենց հանդեպ։ Բայց շատ ինքնուրույն եմ եղել 14 տարեկանից բոլորին որոշումների մեջ շատ ինքնուրույն եմ եղել, թե անձնական, թե գործնական, բայց առավելություն եմ ունեցել։ Ես կարող եմ մասնագիտության բերումով ելի շնորհակալ եմ մասնագիտությանս։ Ինչու՞ նրա ամենից։ Միշտ ավակների հետ ավելի շատ եմ շփվել։ Մեր մասնագիտությունը այնպեսին էր, որ ավակ տարիքային խմբի մարդկանց հետ էինք ավելի շատ աշխատում։ Եվ նրանցից շատերի հետ կարողացել եմ ձևավորել նաև ջեր մարդկային, այդ ընկերական, հարազատական այդ հարաբերությունները։ Դե մասնագիտական կողմնա, մենակ մանկաբույժները շատ շատ քնքուշ են խոսում, որտեղ միշտ աշխատում են երեխաների հետ։ Անկամ երբ որ դասում են ազգային ժողովի նախագահը, էլի շատ հմայիչ են խոսում, չէ՞։ Այնուամենայնիվ մեր մասնագիտության մեջ նախ բարձր են խոսում ուրոլոգները, որտեղ պայմանավորված վատ են լսում։ Դիմացին արդեն տարիքով է վատ է լսում։ Երկրորդը իմաստուն մարդկանց հետ ավելի շատ է շփվում։ Երբ կարողանում ես արդարացնել իրանց սպասելիքները, որը տեսնում ես իրանց աչքերում, երբ որ շփվում ես, երբ որ վստահություն ես ներշնչել, երբ որ ինքդ քեզ վստահել ես, դու կարողացել ես դա արդարացնել, դա պարտավորեցնում է։ Եվ եթե հարցն է, ինչից ես ամաչում, ես ձեզ կասեմ, ամաչում եմ չարդարացնել այն, ինչ որ զարթնացրել եմ մարդկանց մեջ։ Եթե զարթնացրել ես վստահություն, պետք է անպայման արդարացնես դա։ Եթե խոստացել ես, պետք է անես։ Եթե սիրել ես, պետք է ներկայանաս։ Այսինքն սա այն բանաձևերն է, որը ընտանեկան ձևավորումից է եկել, հայրս այն ինձ մեծացրել։ Հիմա ես ինչքան էլ չփորձեմ երեխային այդպես ձևավորեմ, ցանցը, հա, ցանցային դաստիարակությունը ինձ վրա շատ մեծ ներազդեցություն ունի։ Եվ մեր ապագա սերունդը ցանցից ամաչում ավելի շատ, քան իր հոր աչքերից, հասկանում եք։ Ինքը ցանցից, ասենք, պահարակող, ասենք, նյութերից, շերմերից, կոմենտներից ավելի շատ են նեղվում, քան իր ծնողի կողմից տրված, ասենք, գնահատականների։ Ես մնացել եմ այդ հատվածում անախրոնիտիկ այնտեղ, եւ իմ ավակ ընկերների, ասենք, վերաբերմունքից ինչ որ չափով անհարմար զգում եմ, եթե չարդարացնեմ այն վստահությունը, որ ինձ տրված է։ Շնորհակալ եմ, պարոն Մուրադյան, շատ հետաքրքիր էր։ Այսօր այսքանը, կհանդիպենք։ Thank you.